ԵԽԽՎ միգրացիայի և փախստականների հանձնաժողովի Զումով փակ նիստը վերածվել է Հայաստանի և Ադրբեջանի պատվիրակների բաց բախման։ Նիստի օրակարգում նաև Արցախն էր և ադրբեջանցիները սկսել են ճառել, թե պատերազմն ավարտված է, եկել է Հայաստանի պատվիրակության հետ երկխոսելու ժամանակը։ Սրանի պատասխան Նաիրա Զոհրաբյանը ներկայացրել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հարցը, պատմել է ադրբեջանցի զինվորների վայրագությունների մասին։ Ադրբեջանի պատվիրակության ղեկավար Սամեդ Սեյիդովը կատաղել է. Իմ պատասխանը չգիտես ինչի ափերից հանեց ադրբեջանական պատվիրակության ղեկավարին, ով սկսեց բղավել, որ ես պատերազմի հրձիկ եմ և երկար տարիներ Եվրոպայի խորհրդում ես հատուկ թիրախավորել եմ ամենաժողովրդավար Ադրբեջանին, հատուկ թիրախավորել եմ հումանիստ ադրբեջանցիներին։ Սեյիդովը հաշվի չեր առել ամենակարևորը. Նաիրա Զոհրաբյանն այս նիստից առաջ ադրբեջանցիների համար անակնկալ էր պատրաստել։ Տեսարանը շատ զվարճալի էր, որտեղ հենց այսօր առավոտյան ես միգրացիայի հանձնաժողովի բոլոր պատգամավորներին, հանձնաժողովի նախագահին և այս զեկույցի հեղինակին, հումանիտար ճգնաժամը Արցախում, ուղարկել եմ վերջի նյութերը ադրբեջանական տելեգրամ ալիքներից, որտեղ ադրբեջանցի զինվորականները ծաղրում, նվաստացնում և հարվածում են գերեվարված հայ զինվորին։ Ադրբեջանցին զայրույթի իր պորտկումն ուղեկցել է աբսուրդի հասնող պնդումներով, երեք ադրբեջանական գերությունից փրկված Մարալ Նաջարյանի մասին։ Ադրբեջանական մեդիայում նրան ներկայացնում են որպես հայ դիպուկահար, հիմա պարզվում է, դրան հավատացել են նաև ԵԽԽՎ-ում ադրբեջանի գլխավոր պաշտոնյան։ Սամեդ Սեյիդովը հայտարարեց, լսեք աբսուրդի աստիճանը, ասաց, եթե ադրբեջանը բարի կամք չդրսևորեր, ապա նա չէր ազատի Շուշիում դիպուկահար նկատի ուներ Մարալին Նաջարյան։ Նաիրա Զոհրաբյանը շարունակելու է միջազգային հարթակներում բարձրացնել հայ ռազմագերիների հարցը։ Անի Ավետյան, Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։